Ուղղորդում եղել է։ Հա, ես հումորը ընտրել եմ։ Ուղղորդում եղել է, ասում եմ, նախօրոք ձեզ ասել են, թե ում պիտի ընտրեք։ Հա, նախօրոք ասել են, որտեւ ծերանոց ունեմ, ծերանոցից տարել են ինձ։ Տարել են ձեզ։ Հա։ Իսկ ում են ասել, որ ընտրեք։ Դե պարզադիր չէ, ասել են Մարտին Գրիգորյանին ընտրել։ Մենք ընտրել ենք։ Իսկ ո՞վ է ասել։ Մեկը մսել է պարզադիր չէ, աշխատողները ասեն։ Դրսից մեկը մսել է ինձ։ Իսկ ո՞վ է տարել։ Ինչ մեքենայով են տարել։ Իրանց մեքենայով։ Ծերանոցի մեքենայով տարել։ Բոլորդ գնացել ընտրել եկել եք։ Հա, բոլորը գնացել ընտրել։ Մենք ահազանգ ենք ստացել, որ այսօր ուղղորդված ծերանոցում ծերերին ուղղորդված ընտրության եք պարտադրել։ Հարգելիս, ես այս պահին արձակուրդի մեջ եմ գտնվում, արդեն մի շաբաթ։ Հիմնարկ երբևէ չեմ գնացել այս մի շաբաթվա ընթացքում, ու գիտեի, որ էլի կրնա այսպես բաներ եղներ։ Ուղղորդում բացարձակապես չի եղել, մի քանի հոգի իրանց ցանկությամբ գնացել են ընտրության։ Ասենք ինչ եք մտածում, ո՞նց կարող ենք մենք մարդկանց ուղղորդենք։ Այսինքն, իսկ դուք որտեղից գիտեիք, որ նման խոսակցություններ պիտի լինեին։ Որ թերթերն են գրում։ Դե չեք կարդում ինչեր են գրում։ Այդ ահազանգ ուզում եմ հասկանամ որտեղից է եղել։ Դուք ասում եք մի շաբաթ առաջ մենք գիտեինք, որ նման խոսակցություններ լինելու է։ Այսինքն ինչի հիման վրա է նման։ Որովհետև ես Մարտուն Գրիգորյանի հարազատն եմ, բարեկամն եմ։ Ես չեմ հրաժարվում դրանից։ Իմ ազգականն է, իմ բարեկամն է, բայց ես հայկական Կարմիր խաչի աշխատող եմ, ես ապաքաղաքական մարդ եմ, իմ տղան էլ որ դնի, ես չեմ կարող որևէ բան անել իրա համար։ Այսինքն որևէ ուղղորդում չի եղել։ Որևէ բան չի եղել, հարգելիս, հələ գնացեք կոլեկտիվ հարցերեք, կամ ես արձակուրդի մեջ եմ, ես ինչ պիտի, ասենք, ճիշտ հասկացեք։ Իսկ ընտրելու կարգը ինչպես է կազմակերպվել, ովքեր են տարել։ Ընտրելու կարգը ես այս պահին տեղյակ չեմ ինչպես են տարել, բայց մարդիկ իրանց ովքեր իրավ բան են, քայլող են, նորմալ են, իրանք կարող է գնացել են ընտրության, ես տեղյակ չեմ։ Մեքենաներով են տարել, ուզում եմ իմանալ ինչ մեքենաներ են, ովքեր են վարորդները։ Ես տեղյակ չեմ, տեսեք, ամի դուք բաներ եք ասում, ես արձակուրդում եմ, ես տեղյակ չեմ, ես արդեն մի շաբաթ է արձակուրդ եմ։